Armen Presley advocat Gorza Galutyun, Anna Grigorian. Varchapet inch phulume Hayastan Turkia karkavorman gortsntatsa, vercheres haytni dartsav vor Turkian veratsrel e Hayastani et otayin bernapokhadrumneri irakanatsman arkhelkh, yev yerp kareli e arten gortsnakan artsunkner akankalel khnnarkvogh hartseri, inchpes orinak yerort khagakats yerort yerkrderi khagakatsneri hamar tsamakayin sahmanu batselu veraberial. Naev 14 tari anc handipelu en Hayastani yev Turkiayi futboli havakakannere, ais handipan hamatek Ստում հնարավոր են երկու երկրների ղեկավարների փոխհայցեր եւ հանդիպումներ, նկատի ունենալով այն հանգամանքը, որ նախորդ խաղերի ընթացքում նման գործընթացներ տեղի են ունեցել։ Շնորհակալություն, այո, Թուրքիան հայտարարեց օթային բեռնափոխադրումների արգելքը վերացնելու մասին եւ պիտի ասեմ, որ դա համարում եմ ողջունելի քայլ, այն առումով, որ կարևոր է, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերություններում ոչ միայն բանակցություններ տեղի ունենան, այլեւ իրադարձություններ, որոնք կապահովեն դինամիկան այդ բանակցություններում, եւ սա շատ կարևոր է նաեւ հատուկ ներկայացուցիչների աշխատանքի համար։ Դուք գիտեք, որ նաեւ Թուրքիայի նախագահի հետ հեռախոսազրույց է տեղի ունեցել, եւ մենք Պրագայում ենք հանդիպել։ Եվ կարևոր է, որ դինամիկա ունենանք հարաբերություններում, եւ ես հույս ունեմ, որ առաջիկայում նաեւ երրորդ երկրների քաղաքացիների համար կբացվի սահմանը, ինչպես նաեւ ակնկալում են դիվանագիտական անձնագի ունեցողների համար սահմանի բացում։ Այս իրադարձությունները կարևոր են, ի դեպ, ոչ միայն Հայաստան-Թուրքիա հարաբերություններում առումով, այլև միջազգային լոգիստիկ շղթաների շատ լուրջ փոփոխություն է տեղի ունենում, եւ կարծում եմ, որ այս տարածաշրջանը միջազգային բեռնափոխադրումների առումով շատ ավելի հետաքրքիր է դառնում, քան նախկինում, եւ միջազգային մեծ կարևորություն է ձեռք բերում, եւ այս իմաստով իհարկե Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանի բացումը և հայ-թուրքական երկաթուղու բացումը շատ ավելի գլոբալ նշանակություն է ստանում, և ես հույս ունեմ, որ մենք հնարավորություն կունենանք շարժվել այս ճանապարհով։ Նաև պիտի արձանագրեմ ևս մեկ անգամ պատրաստականությունը, ինչպես նախկինում հայտնել եմ, հայտարարել եմ, նաև Երասխ, Սադարա, Կորդուբատ, Մեղրի, Հորադիս երկաթուղին վերականգնելու վերաբերյալ մենք դրան պատրաստ ենք, եւ պիտի նաեւ անկեղծ ասեմ, որ շարունակագրված ենք դրանով, նաեւ Հայաստանի տարածքով ավտոբեռնափոխադրումների եւ ավտոճանապարհների բացումը արևելք արևմուտք ուղություններով, նաեւ նոր ճանապարհների կառուցումը, սրանովել ենք հետաքրքրված եւ շահագրգռված, եւ նաեւ պիտի անկեղծ ասեմ, որ միակ բանը, որ այս ամենին խանգարում է, Ադրբեջանի շարունակական խոսույթն է ինչ որ միջանցքների մասին։ Մենք պատրաստ ենք իրագործել հայկական խաչմերուկի մեր տեսլականը, եւ նաեւ հասկանում ենք, որ ելի եմ ասում, ձեզ հայտնի հանգամանքների բերումով միջազգային բեռնափոխադրումների, լոգիստիկ շղթաների եւ ուղիների գլոբալ փոփոխություններ են տեղի ունենում, եւ այս փոփոխությունները կարելի է օգտագործել ինպաստ տարածաշրջանում կայունության եւ խաղաղության եւ ոչ թե հակառակը, եւ այս առումով պիտի ասեմ, որ այնինչ ես ներկայացրի որպես կարևոր էֆեկտ, պետք է նշել նաև, որ այս պարագայում շատ ավելի ակտիվ կլինի հյուսիս-հարավ ճանապարհային եւ երկաթուղային բեռնափոխադրումները, որովհետեւ այս պարագայում մենք խոսում ենք նաև Հայաստանի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության, այսինքն Ադրբեջանի տարածքով Իրան, Հայաստան եւ Իրան, Ադրբեջան, Իրան, Ռուսաստան երկաթուղային հաղորդակցության վերականգնման մասին, եւ մենք պատրաստ ենք այս ուղությամբ գնալ։ Ինչ վերաբերում է ֆուտբոլային խաղերին, դա կախված է իհարկե ընդհանուր իրավիճակից եւ երկու կողմերի քաղաքական կամքից։ Մենք կարծում ենք, որ կարելի է օգտագործել հարաբերությունների կարգավորման
այն դրական հնարավորությունները, որոնք կստեղծվեն։ Եվ ես բացի միջազգայինից նաև ուզում եմ վերադառնալ մեր տարածաշրջանին եւ Հայաստանի Հանրապետության շահերին։ Ես նաև իմ ամանորյա ուղերձում նշեցի, որ մենք ի վերջո մի շատ կարևոր արձանագրում պետք է անենք, որ եթե մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը իսկապես զարգացած Եվ անվտանգ պետություն լինի, մենք պետք է մեր տարածաշրջանում մեր հարաբերությունների որակը փոխելու մասին մտածենք։ Այսինքն մենք նաև կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագրում մենք ըստ էության նոր մի դիտակետ ենք ներկայացնում, որպես արտաքին քաղաքականության կարևոր ուղություն, և մենք այդ կարևոր ուղությունը պայմանականորեն անվանում ենք տարածաշրջանացում։ Այսինքն պատմականորեն մենք մեր տարածաշրջանում ավելի շատ մտավախություններ ենք ունեցել, քան հնարավորություններ ենք տեսել, և դա հասկանալի է, մենք բոլորս գիտենք, թե ինչու այդպես դասավորվել, բայց մենք կարծում ենք, որ գուցե նաև ժամանակն է, որ մենք փոխենք մեր դիտանկյունը։ Ընդհանրապես, եթե այսօրվա հանդիպման, այս մեր քննարկման հիմնական համատեքստի մասին խոսելու լինեինք, ես երբ գալիս էի այստեղ և պատրաստում էի այսօրվա մեր հանդիպմանը, ես մտածում էի, որ անկախ նրանից, թե մենք ինչ կքննարկենք, արտաքին քաղաքական հարցեր, գլոբալ հարցեր, միջազգային հարցեր, բայց ես այսօր փորձելու եմ այդ բոլոր հարցերին ի պատասխան ավելի շատ խոսել մեր մասին, մեր անելիքների և մեր ասելիքի, քան թե ուրիշների մասին, և նաև շնորհակալություն ձեզ հարցի համար, որ միջև այս կետը հասնելու հնարավորություն ձեռք ունեցիք։